Ասում են, երբ մենք տխուր ենք լինում, ինչ որ բարի շող երկինքն է բերում։ Ճիշտ այնպես, ինչպես արևն է գալիս ու ամենուրեք ջերմություն տալիս։ Ասում են, երբ մենք մենակ ենք լինում, ինչ որ բարի ձեռք մեզ հետ է մնում։ Երբ անպատասխան հարցերն են տանջում, ինչ որ առեղծված երկինքն է դաջում։ Ասում են, երբ էլ չեն հասկանում մեզ, երկինքն է մեզնով կառուցում պարտեզ, որ երբ վեր նայենք, հեքիաթը տեսնենք, այն հեքիաթը, որ մեր հոգում ունենք։ Իսկ երբ թախծում ենք եղածի համար, երկինքն իր լույսով կապում է կամար։ Ասում են, երբ մեր ժպիտն է կորում, երկինքն է ժպիտ ամպերով կորում։ Ասում են, թե երբ աշխարհն է խռով, ու երբ շուրջը կա ճամփին ախարով, ողջ տիեզերքն է լուռ նայում հենց քեզ ու նրան, թե դու ինչպես կվարվես։ Ասում են, որ մենք չպիտի նայենք մեղքերին ամբողջ աշխարհի վրա, այլ հակառակը մեր հոգին մաքրենք, որ լույսը մեզնից փոքրինչ երևա։ Երբ խաղաղություն չկա քո հոգում, երկինքը սիրով քո ցավն է հոգում։ Բայց մաքուր սիրտը ողջ աշխարհի մեջ լույս է իրենով արև է դառնում։ Ասում են, երբ մենք լալիս ենք անտես, երկինքից մի լույս գալիս է դեպ մեզ։ Ու երբ աղոթք ենք երկինք բարձրացնում, ծաղիկների է այն միշտ վերածվում։ Իսկ երբ երկինքն է տխրում ու լալիս, իսկույն անձրև է նրանից գալիս։ Նա չի թաքցնում, չի ստում երբեք, այլ արտասուքով տալիս է մեծ բերք։ Ու երբ դժվար է կյանքը քեզ համար, և խնդիրներն են թյուր ու անհամար, պետք է խաղաղված երկնքին նայել ու ողջ երկինքը հոգու մեջ պահել։ Ու երբ դժվար է կյանքը քեզ համար, և խնդիրներն են թյուր ու անհամար, պետք է խաղաղված երկնքին նայել ու ողջ երկինքը հոգու մեջ պահել։ Ես երկինք եմ, բայց երկինքը ես չեմ։ Ես երկինքը ես չեմ։